Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է բազմաթիվ հիվանդությունների և միակ առողջության մասին։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք աշխատում ենք ուղիղ եթերում և այս պահից սկսած մինչև ժամը 18:45 դուք ունեք հնարավորություն զանգահարելու կամ գրելու մեզ և ուղղելու ձեր հարցը բժշկին, քանի դեռ նա տաղավարում է։ Մեր հեռախոսահամարն է շատերիդ արդեն ծանոթ 54 89 34, իսկ էլեկտրոնային փոստի հասցեն shtapoknutyun@ararat.tv.am. Այսօր, ինչպես խոստացել էինք երեք, խոսելու ենք ոտնաթաթի առողջության և խնամքի մասին, և այս առիթով տաղավար ենք հրավիրել պոդոլոգ, այսինքն ոտնաթաթի առողջության մասնագետ Դիանա Նելիպովիչին։ Հետաքրքիր ազգանուն ունեք դուք, բժիշկ, բարև ձեզ, շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք և եկաք մեր հաղորդմանը հյուր։ Փաստորեն, ոտնաթաթի առողջությամբ զբաղվող առանձին բժշկագիտական ուղղություն կա, որը կոչվում է պոդոլոգիա։ Խնդրում եմ ասեք, դա բոլոր հարցերն են, որ կարող են ներառվել այդ մասնագետների աշխատանքային գործունեության մեջ, թե կան որոշակի ուղղվածություններ, այսինքն մարդու ոտնաթաթի հետ կապված ցանկացած խնդրի դեպքում դուք կարող եք միջամտություն կատարել և օգնություն ցույց տալ, թե պոդոլոգները ունեն այս գործառույթները։ Նո, սկսենք նրանից, որ պատոլոգիան նեղ մասնագիտություն է, զբաղվում է զուտ ոտնաթաթով, ոչ բարձր, զբաղվում է բոլոր հիվանդությունները, որը որ կապված է ոտնաթաթի հետ, դեֆորմացիաներով, մաշկային, եղունգի, նաև դիաբետիկ ոտնաթաթի։ Այսինքն, եթե մարդը մի որևէ խնդիր ունի, որը տարածապես ոտնաթաթի վրա է, դա շատ հայտնի հատված է, հա, այդ փոքր մի մակերեսը, որ մի ամբողջ օրգանիզմի ծանրություն է իր վրա տանում ամբողջ կյանքի ընթացքում, նա դիմում է պոդոլոգին։ Դա նոր բան է Հայաստանում, գոնե գիտենք, որ պոդոլոգներ որպես այդպիսին շատ չկան և իսկապես դա նոր ճյուղ է բժշկագիտության մեջ, թե ուղղակի մեզ մոտ է նորություն։ Նոր ճյուղ չէ բժշկության գիտության մեջ, Հայաստան եկավ պատոլոգիան 15 տարի առաջ, այսինքն 15 տարի է ես պրակտիկա ունեմ Հայաստանում որպես պատոլոգ, արտասահմանում դա բավականին ընդունված է, կան դպրոցներ, ինստիտուտներ, նաև տեղափոխվել է արդեն Ռուսաստան, մոտավորապես մի 20 տարի է գործում է նաև Ռուսաստանում դպրոցները և աշխատանքը, պրակտիկը։ Հասկանալի է, դուք սովորել եք հենց Ռուսաստանում ձեր մասնագիտական հնդկությունը։ Ռուսաստանում սովորել եմ, Գերմանիայում վերապատրաստվել, հետո տեղափոխվել եմ Հայաստան։ Հասկանալի է, բժիշկ, շատ-շատ տարածված արտահայտություն է, դիաբետիկ ոտնաթաթ արտահայտությունն է, դուք ինքներդ էլ նշեցիք, որ այդ հարցերով զբաղվում են պոդոլոգները, խնդրում եմ ասեք, թե ինչով է առանձնանում դիաբետիկների ոտնաթաթը, ինչու է այդ հիվանդության համար առանձնացվել այդ արտահայտությունը, ինչ ախտանշաններով է դա արտահայտվում, հետո կխոսենք նաև ցուցաբերվող օգնության մասին։ Նու սկսենք, դիաբետիկ ոտնաթաթը ինքը կապված է երկրորդ տիպի դիաբետ ունեցողներին, երբ որ դիաբետիկը այցելում է դիաբետոլոգին, դիաբետոլոգը պարտադիր է զննի ոտնաթաթը, եթե կա կարիք, ուղարկի պոդոլոգի կամ թե չէ մաշկաբանի մոտ։ Ինչով է տարբերում դիաբետիկների ոտնաթաթը սովորական մարդու ոտնաթաթից։ Նախ առաջինը դիաբետիկները հենց ինքնենք իրանցով առանձին կատեգորիայի հիվանդներ են, կապրիս հիվանդներ են ու շատ զգուշ և նուրբ է պետք վերաբերվել իրանց։ Դիաբետիկ ոտնաթաթը, նա շատ մաշկը, շատ բարակ է, շատ զգայուն է, նեյրոպաթիա կարա առաջանա, այսինքն սարչի ծայրամասերը, մատերի, չի զգում մատերը, եղունգներին պետք շատ զգուշ կտրատել, թե ինքը, թե պեդիկյուրիստի մոտ, եթե այցելում է, որպեսզի չառաջացնել վերքեր, քանի որ առնաշրջանառությունը լավ չի կատարվում, կարա առաջանա խոց և խոցը վերագրվի գանգրենային, վերացվի գանգրենային։ Դրա համար բավականին զգուշ և ուշադիր է պետք լինել դիաբետիկներին։ Դիաբետիկների համար կա հատուկ գուլպաներ,
Արծաթե թելերով գործած։ Մինչ դրան անցնելը, բժիշկ, ես ուզում եմ, որպեսզի մենք կարողանանք հստակ տարբերակել։ Ասենք, եթե որևէ մարդու հետ ինչ-որ դեպք է պատահել և ոտնաթաթի վրա վերք է առաջացել։ Որևէ թե դիաբետիկի։ Ես պատահական այցելու եմ և տեսնում եմ, որ մի մարդ, որի ոտքի վրա վերք կա, և ուզում եմ նրան օգնություն ցույց տալ և հասցնել հիվանդանոց։ Ես կարող եմ հասկանալ այդ մարդը դիաբետ ունի, թե չէ, այսինքն այդ ոտնաթաթը շատ սպեցիֆիկ տեսք ունի, թե… Չէ, ինքը կարա սպեցիֆիկ տեսք ունենա, նայած ինչ խնամք է տարվել պացիենտի կողմից իր ոտքի նկատմամբ, նու առաջինը կարա հարցնեք, դիաբետ ունեք, թե չունեք, եթե այն հրատապ դեպքն է, որ չի կարող խոսել… Այսինքն այնպես չէ, որ այդ ոտնաթաթը հատուկ, ասենք գույնը փոխված է, դուք նշեցիք մաշկը բարակ է։ Մաշկը լինում է բարակ, չոր ավելի, բարակությունը կարա հասնի թղթի աստիճան բարակության, հիմնականում սառն են ոտքերը լինում դիաբետիկների, չոր, ճաքեր… Իսկ երբ դիմում են դիաբետիկ ոտնաթաթով քաղաքացիները, հա, պացիենտները, արդեն ու ենթադրենք արդեն կա խոց ոտնաթաթի վրա վերք, այդ դեպքում ինչ բուժում եք առաջարկում։ Եթե խոցը նոր սկսված խոց է, մենք ուղարկում ենք իհարկե քիրուրգի մոտ, պարտադիր, վիրաբուժի մոտ, դա արդեն զբաղվում է վիրաբուժը, բայց կա մեծ ծրագիր դիաբետիկ ոտնաթաթ ունեցողների համար, ընդհանրապես ով որ դիաբետիկա ու կարա վերագրվի ոտնաթաթը դիաբետիկի հետագայում, կա մեծ ծրագիր, կոչվում է Ախիլեսովա պրոգրամը, ռուսերեն ասեմ, որ նախազգուշացնում է, то есть արվում է հատուկ ախտորոշումներ, դիագնոստիկա, ապարատով, սարքով, որպեսի նախորոք ասվի, այս ինչ տեղերը կարա առաջանա խոց, թե չի կարա առաջանա, որհետև մարդը և ոտքը դնում ահատակին, ինքը արդեն իրա սլետ, ոնց ասենք, հետքը թողնում է, ինքը ծուցա տալի, որտեղ կարա առաջանա խոցերը, հատկապես դիաբետիկների մոտ, քանի որ գնում է ոսկորային դեֆորմացիաներ, եթե տարիքային է, և ոսկորային դեֆորմացիաների դեպքում ինքը առաջանում է տվյալ տեղերը կոշտուկներ և կոշտուկները վերածվում է կամանց-կամանց վերքերի և կարա առաջանա խոց։ Դուք այդ ախտորոշումը այսպես ասենք կատարում եք։ Անպայման արվում է մեր կենտրոնում։ Դա ինչպես է տեղի ունենում, մարդը պետք է բոբիկ գա… Չէ, գալիս է, այցելում է կաբինետ, ունենք սար, կատոք… Կատարին եմ այդ ախտորոշումը պահին նա ոտնաթաթը… Եվ այդտեղեց վաղտորշվում է ինչ պետք է հակնի հետագայում, որպիսի արվի ռազգրուս կատվյալ տեղերում, կան հատուկ սուպինատորներ դրա համար, ռազգրուս կայարվում և չի առաջանում այդ տեղերում կոշտուկներ, որը որ կարա վերածվի խոսի։ Բայց դա միայն ոտքի թաթի ներքևի հատվածում, իսկ եթե վերևի հատվածը գնում է եղունգները, արդեն հիմնականում բոլոր դիաբետիկ հիվանդները ունենում են սնկային եղունգների հիվանդություն, ունիխը միկոզներ, նաև մաշկի միկոզներ, նու հիմնականում… Դա պարտադիր է, եթե դիաբետիկ է դա լինում։ Հիմնականում լինում է, իսկ եթե մարդը ոտքերի, ոտնաթաթի սնկային հիվանդություն ունի, դա կարող է հուշել, թե նրա մոտ դիաբետ նույնպես կա։ Չէ, կապ չուն է մեկը մեկի հետ, ինքը մեկը մեկի ողակի դիաբետիկ հիվանդը ավելի շուտ կարա ձերվերի սնկային հիվանդություն, քանց նորմալ առողջ մարդը։ Հասկանալի է, բժիշկ, քանի որ մենք երեք արդեն հայտարարել ենք, որ
դուք եք լինելու այսօր մեր հյուրը, որպես ոտնաթաթի առողջության մասնագետ, ստացել ենք արդեն որոշ հարցեր էլեկտրոնային մեր փոստին, ուզում եմ ընթերցել հենց դիաբետիկ ոտնաթաթի վերաբերյալ հարցը, որտեղ նշվում է, որ այսինքն հարցը այսպիսին է, ասում է, խնդրում եմ ասեք, թե ինչ նյութերով եք դուք մշակում դիաբետիկ ոտնաթաթ ունեցող հիվանդի ոտքը և պարտադիր է, որ նա դրա համար գա կլինիկա, թե դա կարելի է կատարել նաև տնային պայմաններում, որովհետև հիվանդը տնից դուրս գալու հնարավորություն չունի։ Բացատրեմ, ու դիաբետիկ հիվանդներ, ընդհանրապես դիաբետիկ ոտնաթաթ ով ունի, խորհուրդը, ամենաառաջին մեծ խորհուրդը, չի կարելի ընդունել ոտնաթաթի լոգանքներ։ Եթե անգամ դա արվում է, ջրի ջերմաստիճանը 37 աստիճանից բարձր չպետք է լինի։ Ջրի մեջ ավելացվում է յուղ, մենք Հայաստանում չունենք դա, դուրսը Ռուսաստանում էլ կա հատուկ յուղեր դիաբետիկ լոգանքների ոտքերի համար ընդունող։ Ինչ յուղ է դա, ինչ։ Դա հատուկ յուղ է, որը որ սնուցում է մաշկը, խոնավացնում է, չթողում չորացվի, աղ, սոդա եւ այլն տենց տիպի նյութեր ագրեսիվ դիաբետիկներին չի կարելի։ Ու 5 րոպեից ավել դիաբետիկը իրավունք չունի ոտքը պահի ջրի մեջ։ Եթե չի կարող դուրս գալ, մշակումը նյութերով, հա, դեն շեշտվեց ինչ նյութերով է արվում մշակումը։ Այո, նա հարցում է, կարելի է այդ մշակումը անել։ Ընդհանրապես ուղղակի լողանալուց հետո, լոգանք ընդունելուց հետո, երբ որ մաշկը ընդհանուր փափկում է, կարող են յեղունքները իհարկե կտրատել, քանի որ դիաբետիկների յեղունքները նաև հիմնականում չոր լինում, կտրելը շատ դժվար է, պետք է փափկացնել, այդ տիպի յեղունքների համար էլ կա հատուկ յուղեր, մենք ունենք։ Այդ յուղերը ինչ հիմք ունեն։ Յուղերը փափկացնող էֆիրային չեն իրանք, հիմնականում փափկացող յուղեր են։ Մանիկյուրիստներ, պեդիկյուրիստներ շատ են օգտագործում կողքերը քսելու կամ յեղունքի վրա քսում։ Այդ նույն տիպի յուղերն են, տիպի յուղերը, հա։ Կարելի է դա հանգիստ քսել։ Եթե չկա ձեռքի տակ այդ կոսմետիկ յուղերը, կարելի է օգտագործել սովորական վազելին, փափկացնել լոգանքից հետո մաքուր ոտքի յեղունքի վրա, իրան մի քիչ տարածել և ինքը բավականին էֆեկտիվ կլինի, բայց դա անել միշտ, ոչ թե այսօր արեցինք, վաղը չարեցինք, 10 օր հետո արեցինք, անհետ արվի, քանի որ դիաբետիկ ոտնաթաթի հիմնական խնդիրը որն է, նա պահանջում է խնամք, ավելի շատ խնամք, քանց թե որ սովորական մարդը լինի, ավելի շատ խնամք, որպեսզի չառաջանա նորից եմ կրկնում, վերքեր և վերագրվի խոցերի, որովհետև հետևանքները շատ վատն են։ Դուք նշեցիք, որ 5 րոպեից ավել չի կարելի, որ նա ոտքերը պահի ոտնաթաթի ջրի մեջ, այդ մարդիկ այդ դեպքում օրինակ ծով գնալու կամ լողավազանից օգտվելու հնարավորություն չեն։ Չէ, ծովը ուրիշ է, տաք ջուրը ուրիշ է, որտեղ ծովի մեջ ու լողավազանի մեջ ինքը շարժման մեջ է, երբ որ դու շարժման մեջ ես լինում, անոթները այդքան չեն լայնանում, իսկ տաք ջրի մեջ դու անշարժ երբ որ պահում ես, ինչն է նպատակը, երբ որ չի ասվում, չի կարելի, որպեսի 5 րոպեից ավել լինի դիաբետիկի ոտքը ջրի մեջ, երբ որ դրանց հետո դու անում ես գործողություն, այսինքն կտրում ես եղունք կամ մշակում ես մաշկ, կարա վերք բացվի և անահոսություն սկսվի, արունը շուտ չկանգնի, այդ է հիմնական իրա խնդիրը։ Հասկանալի է։ Բժիշկ, այսինքն ես որքան հասկացա, դիաբետ ունեցողները իրենց ոտնաթաթի խնամքի հարցերով կարող են դիմել պոդոլոգին, քանի դեռ ոտնաթաթի վրա չկա վերք։ Այո։ Բայց եթե արդեն բացվել է վերք, որևէ խոց է առաջացել, պետք է անմիջապես դիմել վիրաբույժի։ Կարող են դիմել պոդոլոգին, եթե շատ մեծ է խոցը, մենք միանգամից ուղարկում ենք վիրաբույժի մոտ։ Իսկ եթե փոքր է, փոքրի դեպքում է կարելի կարող ենք մշակել, բնու կարող եւ դիմի շատ հանգիստ վիրաբույժներին, իրանք շատ լավ այդ գործողությունները զբաղվում։ Դա ամենակ չի գնում տեղային բուժում, նաեւ լինում է սիստեմային սիստեմաներ, սրսկումներ, դեղեր եւ այլն եւ այլն։ Այսինքն ստացիոնար բուժօգնություն են ստանում այդ դեպքում։ Այո, ստանում են ստացիոնար բուժօգնություն, անգամ պարկում են կամ այցելում են։ Բժշկուհի, ոտնաթաթի հաջորդ ամենատարածված խնդիրը, որ շատ շատ այն է երևի թե հուզում, դա սնկերի
խնդիրն է։ Սովորաբար ասում էին, որ դա զինվորների հիվանդություն է, որ այդ զինվորական կոշիկներից, հա, երբ հաթաթում էին, նույնիսկ չգիտեմ հիմա էլ կա դա, թե ոչ, ես հետ եմ մնացել բանակային կյանքից, բայց բնորոշ էր նրանց, բայց հիմա մենք ստացել ենք էլեկտրոնային փոստով նամակներ, որ երիտասարդ աղջիկները նույնպես բողոքում են, որ իրենց մոտ ախտորոշվել է այդ հիվանդությունը, նախ խնդրում եմ ասեք, ինչից է դա լինում, որովհետև մենք այսպիսի հարց ունենք, ասում ենք, ես պահպանում եմ հիգիենայի բոլոր կանոնները, ամեն օր առավոտյան և երեկոյան լվանում եմ իմ ոտքերը, բայց միևնույն է, ինձ մոտ կա այդ սնկային հիվանդությունը, դա ինչ է։ Եկեք սկսենք այնը բաժանենք երկու մասի, այսինքն եղունգների և մաշկի, չեմ կարող ասել, որն է ավելի շատ տարածված, եղունգներինը թե մաշկը, բայց եղունգներինը ավելի բարդ բուժվող է, քան թե մաշկի։ Այո։ Նախ առաջինը եղունգի ստրուկտուրան ավելի բարդ է, քան մաշկը։ Ինչ վերաբերվում է տարածվելու պաճառները, ինչից կարա։ Դա վարակիչ։ Այո, ինքը վարակիչ հիվանդությունը, որը տարածվում է սաունաներից, մեկ մաշկն է սկզբից ախտահարվում։ Բայց զինվորները սաունա չեն գնում։ Ասեմ, լողավազաններից, կանանց մոտ շատ տարածվում է պեդիկյուրի կաբինետներից, ինչի համար, որտեվ գործիքները գրագետ չեն ստերիլիզացվում։ Ինչ է դրագետ։ Մենք հենց այդպիսի հարց նույնպես ստացել էինք, մի վայրկյան հիմա ես կգտնեմ, այստեղ հարցն ասում էր, որ հնարավոր է եղունգների սնկային հիվանդություն ունեցող մարդուց, պեդիկյուրի կաբինետից այդ հիվանդությունը փոխանցվի մնացած այցելուներին, պաստորեն։ Շատ հնարավոր է։ Դա հնարավոր է։ Դա նորից եմ կրկնում, դա կապված է ոչ գրագետ գործիքները սերիլիզացիան կատարելուց, ոչ գրագետ։ Իսկ այցելուն ինչպես պետք է հասկանա դա։ Այցելուն չի կարա հասկանա, դա պետք է, դրանով պետք է զբաղվի պեդիկյուրիստը։ Այո։ Մեծ պարտականություն պետք է վերցնի իր վրա անպայման, որ ինքը աշխատում է մարդկանց հետ, այսինքն ունենա մի քանի գործիքներ, կոմպլեկտ գործիքներ, այսինքն մի անգամից չլվանա, մյուսին անի, այ ունենա մի քանի կոմպլեկտ, որ հասցնի ստերիլիզացիան գրագետ ձևով կատարվի, որպեսզի չվարակի։ Նախ առաջինը սկսենք նրանից, որ ինքը իրավունք չի ունի, տեսնելով, որ այցելուն ունի հիվանդություն, գործողություն անի իր վրա։ Նա պետք է ուղարկի մասնագետի մոտ, կլինի դա մաշկաբան, կլինի պատոլոգ, սիրուն բացատրի և չվերցնի, ճիշտ է դա։ Հասկանալի է։ Այսինքն պահպանել հիգենայի կանոնները, ամենակարևորը, այից մինչև նախ առաջինը հենց զուտ իրա համար, հենց աշխատողի համար, գործանողի համար, մաստերի համար, որ ինքը պետք է հասկանա, որ կարող է ինքն էլ նույն աշխատելուց ինքը վարակվի։ Ինքը նույնպես է։ Այո։ Խնդրում եմ ասեք, ինչ ձևով է արտահայտվում ոտնաթաթի սնկային հիվանդությունը։ Ասենք, եթե վերցնենք հենց եղունգների դեպքը, դա չորացնում է եղունգները, թե այն իրավիճակը, երբ ճաքեր ենք նկատում եղունգների վրա, նույնպես սնկային։ Տարբեր ինքը ունի, որ կարանք իրան հասկանանք, որ սնկայինը, փոխում է գույնը, շրտավորվում է եղունգը։ Ինչ գույնի է դառնում։ Տարբեր գույնի, գաման տարբեր է շատ, սևից մինչև դեղին։ Սևից, այո, դեղին, սև, կարմիր, կանաչ, նայես ինչ սունկ էլ է, դա էլ կապ ունի, սպիտակ, լինում է, որ չոր է լինում, շրվում է սպիտակի դեպքում, սպիտակ գույն ունեցողի դեպքում։ Ամբողջ եղունգի մակերեսը։ Չէ, ինքը վարակվում է մի փոքր մաս ու սկսում է եղունգը կամած-կամած ուտել։ Սունկ ունի այն հատկությունը, որ որտեղից որ ինքը վարակվեց, այսինքն կլինի դիմացի հատվածից, կլինի կողքից կամ վերևի մասից, ինքը ունի իր արագ տարածվելու աճի աստիճանը։ Մի փոքրից ինքը ունի հատկություն, ինքը սկսում է փորել թունելն էլ, տենց է կոչվում, որ սկսում է առաջանալ, եթե ծայրից է, առաջանում է մինչև արմատ։ Արմատին հասնելու դեպքում մի արկեն բուժումը շատ դժվար է կատարվում, քանի որ ամբողջ եղունգի պլաստինան պետք է փոխվի։
լինում է, որ արվում է վիրահատություններ։ Դա այն դեպքն է, երբ ասում են եղունգը քաշել են, եղունգը հանել են, այո։ Այդ դեպքերն են, որ եղունգը հեռացվում է, այսինքն մասնագետը արդեն հասկանում է, իրան պետք է թողնել, թե հեռացվել։ Ինչ վերաբերում է մաշկի սնկայինին, մաշկը չորանում է, շատ ժամանակ։ Ներողություն, ես ուզում եմ եղունգի հետ ամեն ինչ ավելի մանրամասն հասկանանք հետո։ Եթե մարդը ունի ոտնաթաթի եղունգների սնկային հիվանդություն, հնարավոր է դա տարածվի նաև հենց նույն մարդու ձեռքերի եղունգներին։ Հնարավոր է, էլի նույն գործիքներով, եթե ոտքն ու ձեռքի գործիքները նույն են, այսինքն հիմնականում խարտոցներով, ինչի խարտոցներով, քանի որ եղունգը խարտվում է, ծակոտիների մեջ մնում են այդ բացիլները և հաջորդ եղունգը խարտում, ոնց է, հիմնականը ոնց է տարածվում, մեկը հիվանդ է, մյուսը սկսում ենք խարտել, վնասում եք, մյուսին է տարածվում, ինքը միանգամից բոլորը չի հիվանդանում, ինքը մեկից է սկսում, կամաց-կամաց ինքը արդեն կամ պացիենտն է տարածվում, ամարդն է տարածվում, կամ պեդիկյուրիստն է տարածվում։ Իսկ պարզապես շփումից դա հնարավոր չէ։ Չէ, շփումից դա հնարավոր չի, բացառվում է, դա շփումից չի կարա լինի։ Դա զուտ մկրատով կտրելու։ Նույն մկրատով, հա։ Հնարավոր է որ տարածվի։ Այո, այո։ Իսկ որ դեպք դուք նշեցիք, որ դա այն խորը դեպքը կլինի, երբ արդեն արմատին հասած կլինի այդ սնկային, դա բաց թողած սնկային, դա մոտավորապես երկու հեռացվի, դա տեղի ունենում տեղային ազգայացումով, տեղային ազգայացումով հերսկվում է կողքերը, սովորական ոնց են հեռացվում, եղունգը հեռացվում է, հիմնականում պոդոլոգները բուժումը ուրիշա, նոտեցումը սնկային եղունգների ուրիշա։ Եթե հեռացնելու խնդիր չկա, ինչ է կանում այդ դեպքում։ Այդ դեպքում մենք ուրեմն դնում ենք հատուկ նյութեր եղունգին, եղունգը հալացնում ենք ու մեքենայով կամաց-կամաց մի քանի օրվա ընթացքում այդ եղունգը ընդհանրապես մաքրում ենք։ Այսինքն եղունգ մաշկը մնում է առանց եղունգ, եթե մաս իհարկե, եթե ամբողջովին տարածված չի, եթե ամբողջովին տարածված է ու կոնկրետ ես հասկանում եմ, որ պետք է եղունգը հեռացվի, դա հեռացվում է։ Իսկ ինչ նյութեր են դրանք, որ հալեցնում են եղունգը, դրանք ուրիշ կողմնակի ազդեցություններ հնարավոր է ունենալ։ Չէ, իրանք հատուկ նյութեր են, որը փափկացնում են, շատ բարձր աստիճան փափկացնում են եղունգը և ոչնչացնում եմ ասում, դա պատվիրվում է դեղատներում կամ որևէ մի քանի մազեր կա, որը օգտագործում ենք գործի ժամանակ, դա բացարձակ ոչ մի վնաս չի կարա տա օրգանիզմին, քանի որ դա դեղա ու հաստատված է մեր առողջապահության կողմից։ Հասկանալի է։ Բժշկուհի, ես եթերից առաջ կարդում էի պոդոլոգիայի մասին, որպեսզի հասկանամ ի վերջո ինչի մասին է խոսքը, և այսպիսի մի արտահայտություն կար, որ պոդոլոգներին երբեմն անվանում են բժշկական կրթությամբ պեդիկյուրիստներ։ Դուք կողմ եք այդ արտահայտությանը, թե և միթե արժե բժշկական կրթություն ստանալ այդքան երկար տարիներ և դառնալ ընդամենը պեդիկյուրիստ, և նաև ես ուզում եմ իմ երկրորդ հարցը եղունգների արհեստական աճեցման ժամանակ կարող են ծագել ինչ-որ խնդիրներ, որ նորից պոդոլոգի դիմելու անհրաժեշտություն լինի։ Սկսենք նրանից, որ պեդիկյուրիստների դեմ ոչ մի բան չունեմ, ինքը շատ հարգելի մասնագիտությունը, հարգալի, քանի որ մարդուն տալիս է հանգստություն, էսթետիկա, գեղեցկություն և որոշ պրոբլեմներից իրան ազատում է, այսինքն տվյալ մարդը չի կարող անել այսինչ բաները, պեդիկյուրիստը անում է։ Պոդոլոգը պեդիկյուրիստ չի։ Ես անգերտ ասաց զարմացա, երբ կարտացի այդ։ Պոդոլոգը պոդոլոգը, պեդիկյուրիստը պեդիկյուրիստը, բայց պադալոգիան հիմքանի, որ կապված է, նորից եմ ասում, ոտնաթաթի հետ ու բոլոր գործողությունները, որը կատարվում է պոդոլոգը աշխատանքի ժամանակ, դա շատ նման է պեդիկյուրիստի աշխատանքին, ուղղակի շատ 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 խորացված և բարձր, այսինքն նույն պեդիկյուրիստը չի կարա անի խիրուրգիա, պոդոլոգը կարա անի։ Նույն պեդիկյուրիստը չի կարա հեռացնի եղունգ, պոդոլոգը դա այդ իրավունքը ունի անելու։ Պեդիկյուրիստը չի կարող բուժի սնկային, քանի որ չունի այդ գիտությունը, չի անցել, չի սովորել։ Դե հազիվ պեդիկյուրիստի մոտ հասկացան, որ հնարավոր է վարակվել սնկայինով։ Չեմ ասում բոլոր, ես չեմ ուզում նեղացնել պեդիկյուրիստներին, քանի որ իրանք կան լավը և վատը,
կան պարտաճանաչ պեդիկյուրիստներ, պետք է հիգենայի կանոնները, կան պարտաճանաչ պեդիկյուրիստներ, իսկ եղունգների արհեստական երկարացման դեպքում, ասենք ոտքերի, նաև գիտենք, որ կանայք եւ աղջիկներ կան, որ նաև ոտքերի եղունգներն են նախընտրում, որ լինեն, ասեմ ձեզ, եղունգները աճացնելու արհեստական միջոցը իհարկե իր հետևանքներն էլ ունի, եթե դուք, ես նորից եմ շեշտում, եթե պեդիկյուրիստը ճիշտ սովորելա, ճիշտ մասնագետի մոտ, ինքը ճիշտ ձևի վերաբերվում է, խնդիրներ չեն առաջացնի, ու եթե ունի լավ պրակտիկա, որտեղ պրակտիկան այդ դեպքում երբ որ ինքը աշխատում է, բավականին կարևոր է, որտեղ աճացնելու դեպքում, երբ որ արհեստական եղունգներ են աճացնում, կպցնում, կարող են եղունգը շատ վնասել, այսինքն մինչև այդ ոնց արվում, եղունգը քերվում է հատուկ սխարտոցներով, նյութակս կսվում, և այդ կպցվում է, հասկանալի է, եղունգին, այդ հիմ կլեյով կպցվում է այդ արհեստական եղունգը, և որ տեղ առաջանում է օդ, ինքն էնց պետք է կպցնի, որ օդ չառաջանա, օդի դեպքում արդեն սկսում է զարգանալ սնկային պրոցես, ու ինքը կարա ոչ թե վարակվեց, այլ ստեղծվեց պայման, որպեսզի սունկը զարգանա։ Հասկանալի է։ Լսենք մեր հեռուստադիտողին, նա արդեն կապի մեջ է Վրշկուհի, ալո։ Բարև ձեզ, ծմոտ բան կա, այդ ոտնաթաթերի քոր, շատ ուժեղ, մինչև ոտքիս կեսի չափով, դաժե վերքը առաջանում, ես չեմ իմանում, ում դիմեմ, ինչ ասեմ, ինչից է դա առաջանում, խնդրում եմ, եթե հնարավոր է, հարցս պատասխանեք, դուք դիաբետիկ եք։ Չէ, իրանց չենք խոսում, դիաբետիկ ենք, մենք չենք կարող հարց ուղղել, որովհետև ձայնագրում ենք մեր հեռուստադիտողների հարցը, նու տվյալ դեպքում նախ պետք է որոշվի ինքը դիաբետիկ է թե չէ, մեկ, երկրորդը ինչ պայմաններում կարա վարակված լինի, հնարավոր է նման սնկայինին, այդտեղ դիմում է մաշկաբանին իհարկե, ինչի վերաբերվում է վերքին, որը ինքը շեշտեց, դա առաջանում է քորելուց, այսինքն եթե կա միկոս, սնկային մաշկի, նա կարա վերածվի ոչ թե օնիխո միկոսի, այլ միկոցիկ էկզեմային վերածվի քորելու դեպքում։ Այսինքն ձեր խորհուրդն է, որ դիմեն մաշկաբանի։ Մաշկաբանի դիմում է, եթե մաշկաբանը գտնում է, որ պետք է ուղարկի պոդոլոգի մոտ, նա դա անում է, եթե չէ, ինքը իր բուժումը իհարկե կատարում է։ Հասկանալի է։ Լսենք հաջորդ հեռուստադիտողին նույնպես, ալո։ Ուրեմն իմ ոտնաթաթերի հենց մատների տակը կոշտուկները, իսկ երբ որ մաքրել եմ տալիս իմ ոտքերը, նո պեդիկյուր կագդա ձելույութ, անի նի աշուշայութ էտը, այա աշուշայութ, շտո իմ ոտքերի մատների տակը մատնաթաթերս ինչ-որ կոշտա, չեմ կարողանում սենց մատներս շարժում եմ, բայց բան անում էլի, հանդիպում է ինչ-որ կոշտուկների, պատկոժ է էտը վսյո։ Շնորհակալություն։ Ստե ձայնից կարանք ասենք, որ տարիքով է մեր ուղող պացիենտը, ստե գնում է ոսկորային դեֆորմացիաներ տարիքային, շատ տենց դեպքեր են լինում, որ գալիս են, ասնեք, մաշկիս մեջ զգում են կոշտուկներ, դա կոշտուկներ չեն, դա ոսկորային դեֆորմացիաները տարիքային, որ գնում է, ինքը սկսում է նաև արտրիտ, արտրիտի դեպքում ինքը բավականին ցավեր է տալի և սկսում է միջֆալանգվի սուստավնի, այսինքն արտրիտային երևույթներ, որը բավականին ցավ է տալի, դա մաքրել հնարավոր չի, ուղղակի պետք է դիմեն ռևմատոլոգին։ Պետք է դիմեն ռևմատոլոգին, այո, արտրոլոգին, ռևմատոլոգին։ Մենք խոսեցինք ավելի շատ եղունգների, սնկային խնդիրների մասին, իսկ երբ խոսքը գնում է ամբողջ մաշկի մակերևույթին, սնկերի առկայության մասին, այդ դեպքում ինչ օգնություն եք առաջարկում, մենք այսպիսի հարց ենք ստացել, ասում է, ճիշտ է, որ սպիրտով մշակելը օգնում է, որ մարդը ազատվի ոտնաթաթի սնկերից։ Ոչ, սպիրտով չի կարա ինքը մշակելով ազատվի, նախ առաջինը սկսենք նրանից, որ քանի որ լողավազաններ և տենց տեղերը շատ այցելում են, լողավազաններից հետո հիմնականում հիմա շատ նյութեր կան դեղատներում, որ կարելի է օգտվել, որպեսզի վարակ չվերցնել, այսինքն դա սպրեյեր են և քսուկներ են,
մենք բոլորս էլ սունկ ունենք մեր մարմնի վրա, թե մաշկի, թե սլիզիստայի վրա, դորվոզա թաղանդի վրա, բայց պետք է մենք ստեղծենք պայման, որպեսզի նա կպչի և սկսի ազատ զարգանալ։ Ինչ է սկսվում ոտքերից հենց, քանի որ ոտքերը համարյա թե միշտ, չեմ ասում մեր հիմա ամառվա սեզոնի մասին, միշտ փակ տարածության մեջ է լինում, պատ տարածքի մեջ է լինում, գուլպաների մեջ, կոշիկների մեջ, հատկապես եթե կոշիկներն էլ լինում են ոչ լավ որակից սարքված նյութերից, ինքը առաջանում է քրտնարտադրություն շատ մեծ և քրտնարտադրության դեպքում, քանի որ խոնավ միջավայր ենք մենք ստեղծում սնկի համար, իսկ սնկերը սիրում են մութ և խոնավ միջավայր, նրանք միանգամից կպչում են ու սկսում են զարգանալ։ Մենք հարց էինք ստացել հենց քրտնելու մասին, քրտնող ոտքերի, մի աղջիկ է գրում, ասում է, ես անընդհատ լվանում եմ և շատ վատ եմ զգում, որ շուտ են քրտնում իմ ոտքերը և վատ հոտ է գալիս, ես ոչ մի կերպ ասում է, չեմ կարողանում ազատվել այդ հոտից, խնդրում եմ ինձ ինչ-որ խորհուրդ տվեք։ Քրտնելը դա չի նշանակում, որ հենց ինք արդեն սունկ ունի, նա սկզբից քրտնում է նոր սունկը, սունկի վերածվում այսինքը։ Ստեղ պետք է իմացվի, քանի տարեկան է նախ այդ աղջիկը, որը որ դիմ անպայման կապ ունի, որտեղ կա տարիքային չի նշել, չի երևում, կա տարիքային պատրաստկովը, տարիքային, որ երբ որ քրտնարտադրությունը ավելի շատ է, քանց թե մեծերի մոտ, կան և մեծ մարդիկ, որը որ ուղակի քրտնելու մեծ հակում ունեն։ Եթե տարիքային է, ինչ պետք է անի։ Եթե տարիքային է, ինքը ժամանակը, իրա ժամանակը գա, իհարկե դա այդ հորմոնային այդ մոները սաղկացնի։ Դրա համար էլ կա շատ-շատ միջոցներ, կան հատուկ ֆուդ-ֆուդերներ, կան հատուկ քսուկներ, որ օգտվում են համ հոտն վերացնում, համ վերացնում է քրտնարտադրությունը։ Էլի դիմում ամաշխաբանին կամ պոդոլոգին, կամ է եթե չէ, դեղատան յուրականչուր աշխատողնել, բավականին բոլորն է շատ գրագետ են, կարող են այդ հարցում օգնել, դա այդ հարցը չի, որ անպայման գնա մասնագետի մոտ, բայց կարելի է, որ գնա, եթե իրան շատ է դա նեղում։ Լսենք մեր հաջորդ հեռուստադիտողին, ալո։ Բարի ձեզ, իմ հարցը այսպիսին է, 6 տարեկան թոռնուհիս ունի ոտքերի շատ խիստ արտահայտված կոճեր, մեզ խորհուրդ են տվել օգտագործել սիլիկոնե ֆիքսատոր, խնդրում եմ ասացեք, որքանով է դա նպատակահարմար, կարելի է այդ հասակից կրել ֆիքսատոր, թե դա այդ վերջին վիրահատության հարց է լինելու։ Շնորհակալություն։ Վեց տարեկան երեխան, եթե ունի շատ մեծ կոճ, դա արդեն պատալոգիա, քանի որ կոճը առաջանում է հարթաթաթության տիպերից մեկի ժամանակ, հիմնականում առաջնաթաթային հարթաթաթությունից։ Նախ առաջինը ստեղ ֆիքսատորը չպետք է, որ իրանք օգտագործեն, այ առաջինը դիմեն կամ տրավմատոլոգ օրտոպեդին, որպեսզի ճիշտ ախտորոշեն հարթաթաթության տիպն ու աստիճանը, քանի որ նա ունի 3-4 աստիճան, օրտոպեդը անպայման կուղարկի սուպինատոր սարքեն և կրի, այս պարագայում երևի թե կլինի կոշտ սուպինատոր, որպեսի ոտքը ուղվի, և նոր հագնվի ֆիքսատոր, սկսում են բուժել հենց այս տարիքում, որտև մինչև 14 տարեկան է բուժվում, հարթաթաթությունը 14 տարեկանց հետո չէ, քանի որ ինքը արդեն ունի իրանց ասելով մեծ կոճ, նա կարա ավելի խորանա, եթե չկրի այդ ինչ-որ, որ ես շեշտեցի։ Նաև այդ տիպի պրոբլեմ ունեցող երեխաները այդ տարիքում, երբ որ ունենում են ոտնաթաթի պրոբլեմ, նա անպայման անդրադառնում է ողնաշարի վրա, քանի որ ոտքերը կապված են ողնաշարի հետ։ Հասկանալի է, լսենք նաև հաջորդ հեռուստադիտողին, ալո։ Բարև ձեզ, երկար ժամանակ ոտքիս մատերը ահավոր ցավում էին, հոդացավի համար դեղորայք ընդունելուց հետո այդ ցավերը նորից չանցան, խնդրում եմ ասեք դրա պատճառը ինչ կարող է լինել, շնորհակալություն։ Մատերը, հոդերը, եթե հոդերը ծրված են, ենթադրեմ, որ դա կարելի կապված լինի առաջնաթաթային հարթաթաթության հետ, որտև առաջնաթաթային հարթաթաթությունը տալիս է
մուրճաձև եւ մուրճաձև մատեր, որ գնումա դեֆորմացիաներ, շատ լուրջ դեֆորմացիաներ ա գնում, այդ հոդերի արանքում առաջանում ա գոշտուկներ մեջ ու բավականին մեծ ցավեր առաջանում, դա ուղղակի պետք ա ստուգվի, ես ինձ ճիշտ ասած չեմ կարող ստակ ասել, անպայման հետազոտվի, կարող ա մոտենապադոլոգի մոտ ախտորոշվի ու ասվի ինչ ա պետք անել։ Այո, իսկ ինչ կարելի է անել, երբ ներաճած եղունգի խնդիր կա, այդ հարցով նույնպես մի քանի զանգ ենք ունեցել։ Ներաճած եղունգի խնդիրը բավականին ակտուալ խնդիր է ու շատ տարածված, այս սեզոնին չէ իհարկե, քանի որ ամառ է, հիմնականում սկսվում է կոշիկի սեզոնին եւ մինչեւ բասամուշկաներ հագնելը։ Նախ առաջինը պեդիկյուրիստների սխալ կտրվածքը 1. Մամաները շատ սիրում են խորը երեխաների եղունգները կտրել, որը էլ առաջանում է ներաճած եղունգ։ Ու քանի որ լինում է, որ արդեն տարիներ շարունակ այդ ներաճած եղունգը առանդհատ առաջանում է, պեդիկյուրիստն է կտրում, թե տվյալ պացիենտն է կտրում, մարդն է կտրում, ինքը բավականին լուրջ պրոբլեմ է, քանի որ… Իսկ ինչ է կանում այդ դեպքում։ Այդ դեպքում մենք կամ անում ենք ռեզեկցիա, կողքից վիրահատում ենք, ասում հան կտրում ենք, անում, այ ուղարկում է վիրաբուժիմը, պոդոլոգն էլ վիրահատում, հիրուրգն էլ վիրահատում, կոնկրետ մենք ավելի շատ դնում ենք հատուկ բրեկետներ, որը որ կոչվում է սկոբաներ հատուկ եղունգների համար, ինչն է իր նպատակը, որպեսզի կողքերից, կողքի այս կողքի վալիկներից եղունգը բարձրացնի վերև, որպեսզի եղունգը կարանա տեղավորվի իր առաջվա ռոժայի դիրքի մեջ։ Մի քանի բառով էլ խնդրում եմ ասեք, թե հատկապես այս սեզոնին ինչ անեն մարդիկ, որպեսզի ոտնաթաթի ճաքեր չունենան։ Ճաքերը հիմնականում առաջանում է էլի չորությունից, միշտ կսել քսուկներ ու ոչ թե խոնավացով, այլ սնուցող և փափկեցնող։ Ճաքը ինչից է առաջանում, երբ որ մաշկը սկսում է չորանալ, մենք որ քայլում ենք, մաշկը իհարկե շարժվում է, այս շարժումից ինքը սկսում է ճաքել, առաջանա թեթև ճաքեր և խորը ճաքեր, խորը ճաքերը իհարկե շատ ցավոտ են, դա անգամ չեք պատկերացնի, մի փոքր ճաքը կարա ինչ ցավի բերի, ու այդ ճաքն էլ որը որ առաջանում է, ինքը վերք է, այդ վերքի միջոցով կարա անցնի տարբեր տեսակի ինֆեկցիաներ, ՍՆԿ-ից սկսած մինչև գիպատիտ, այս պետք է շատ զգուշ լինել, այսինքն ճաքը մշակվի, այսինքն դա մուտք է դեպի օրգանիզմը ցանկացած ինֆեկցիա և վիրուսի համար։ Այո, իսկ այդ սնուցող և խոնավեցնող քսուկները բավական են ճաքերը բուժելու համար, թե կան նաև զուտ դեղորայքային միջոցներ։ Գիտեք ինչ, կան նաև դեղորայքային, նայած այդտեղ պետք է ախտորոշել ճաքը նաև ինչ էտիոլոգիա ունի, այսինքն դա սնկային ճաք է, դիաբետիկ ճաք է, քաշի ճաք է, այդ ամեն ինչը նշանակություն ունի, եթե դա ունի հիվանդության էտիոլոգիա, իհարկե բուժվում է, իհարկե դեղորայքային միջոցով մշակվում է, դեղորայքային միջոցով հետո անցնում արդեն խնամքի։ Հասկանալի է, շատ շնորհակալ եմ, որ եկաք մեր տաղավար և պատասխանեցիք մեր հեռուստադիտողների և մեր հարցերին, մեր գործերին հաջողություն ենք մաղթում և մեր հեռուստադիտողների ոտնաթաթերին էլ առողջություն։ Անպայման, բոլորին առողջություն, ոչ միայն ոտնաթաթերին։ Այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրներ պոդոլոգ, այսինքն ոտնաթաթերի խնամքի և առողջության հարցերով զբաղվող մասնագետ Դիանա Նելիպովիչը, մենք խոսում էինք ոտնաթաթերի առողջության մասին, այդ փոքր մակերեսները փաստորեն իրենց վրա են տանում մի ամբողջ օրգանիզմի ծանրություն և իսկապես արժե, որ դրանք լինեն մեր ուշադրության և խնամքի կենտրոնում, ուշադիր եղեք և փոքր խնդրի դեպքում անգամ մի անտեսեք, անպայման դիմեք համապատասխան մասնագետին այն շուտ կանխարգելելու համար, որպեսզի ավելի բարդացած իրավիճակներ չստեղծվեն։ Սա այս շաբաթվա մեր վերջին թողարկումն էր, մենք հանդիպելու ենք երկու շաբթի օրը, մինչ հանդիպում, առողջ եղեք։